Կորոնավիրուսով վարակված 5 զինծառայողներից միայն մեկն ունի ջերմություն, բայց իրեն լավ է զգում, մյուս 4 զինվորների մոտ որևէ ախտանիշ չկա։ Կորոնավիրուսով վարակված զինծառայողների մասին վերջին լուրերը հայտնել է Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակը։ Չունենք նոր նմուշառումներ, նոր մեկուսացվածներ, իսկ մեկուսացվածների առողջական վիճակը գերազանց է, տրամադրությունը բարձր։ Կորոնավիրուսի որևէ դեպք չի գրանցվել նաև արտասահմանում խաղապա առաքելություն իրականացնող հայ զինծառայողների մոտ։ Պաշտպանության նախարարության մամուլի պատասխանատուն կապ է հաստատել խաղապահների բրիգադի հրամանատարի հետ։ Գնդապետ Տոնոյանը հայտնել է, որ Աֆղանստանում, Կոսովոյում, Լիբանանում ու Սիրիայում առաքելություն իրականացնող մեր զինվորները առողջ են, պահպանում են կանխարգելիչ բոլոր միջոցառումները։ Սկսենք Աֆղանստանում առաքելություն իրականացնող կապնովեն զորախմբի հրամանատարի հետ։ Մազարիշ-Շարիֆ քաղաքից ոչ կա թերու տեղակայված ռազմաբազաներից մեկում։ Իդեպ կուզենայի նշել, որ այդ ռազմաբազայում շատ կարևոր խնդիր են կատարում մեր հայ խաղապահները, այդ ռազմաբազայի պաշտպանությունն է վստահված մեզ։ Ներկա պահին վիրուսի հետ կապված ոչ մի խոչընդոտող, խանգարող և մտահոգող խնդիրներ չունենք։ Լիբանանում գտնվող խաղապահների մոտ նույնպես Պաշտպանության նախարարությունը մշտական կապի մեջ է, գիտեն, հետևում են բոլոր կանխարգելիչ միջոցառումներին։ 24 ժամ 7 օրով հայկական զորախումբը կատարում է իր ծառայությունը, ապահովելով բոլոր տեսակի անվտանգությունը, ապահովված անձնակազմը ռեզինե ձեռնոցներով, սպիրտով։ Կոսովոից նույնպես հայտնեցին հիվանդ զինվորներ չկան, զորամասում միայն մեկ դեպք է գրանցվել կորոնավիրուսով վարակված բուլղարացի զինծառայողն արդեն տանն է, մյուսներն առողջ են։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։